Ես գիտեմ, որ կա Հայաստանում մի շերտ, որոնց թվում է, թե ես մի մարդ եմ, որը ասենց մարդկանց երբեք չի ներում։ Երբ որ դու սկսում ես վրեժխնդրությամբ ապրել, սա նշանակում է, որ դու առաջ չես նայում։ Վրեժխնդրությունը միշտ կապված է հետ նայելու հետ։ Դու չես կարող վրեժխնդրություն ապագայի հետ, չի բռնում իրար, էլի, ուրեմն դու անընդհատ պետք է հետ նայես։ Եթե հետ ես նայում, դու առաջ չես տեսնում։ Կան, ու հարցը ներել չներելու մեջ չի, հարցը նա է, որ դու չպետք է քո էներգիան ուղղես միայն դրան։ Այդ Գրաֆ Մոնտե Կրիստոն լավ ֆիլմ է, իսկապես նայվում է այդ ֆիլմը, բայց եթե դու ֆիքսված ես դրա վրա, դու պրոբլեմ ունես։ Համենայն դեպս դու այդ դեպքում պետք է որևէ հանրային գործով չզբաղվես, ապագայի մասին չմտածես եւ կենտրոնանաս սենց անցյալում քեզ վատություն արած կամ քեզ դավաճանած մարդկանց հետ հաշիվներ մաքրելու վրա։ Սա լավ բան չի, հատկապես երկրի առաջի դեմքի համար։ Մենք տեսնում ենք Նիկոլ Փաշինյանին, որի ամբողջ կյանքի նպատակը վրեժխնդրությունն է։ Լավ տեղ չի բերում։ Ես նման դեպքերում ինչ եմ անում։ Ուղղակի իմ ֆայլերից այդ մարդուն ջնջում եմ։ Ներել, չներելու արդեն հարց չի։ Ուղղակի քո ֆայլերից հանում ես, ասում ես, եղավ, եղել է այս մարդը, օքեյ, թող ապրի իր կյանքով, գործ չունեմ այդ մարդու հետ, մենք տարբեր ճանապարհներով ենք գնում։ Բայց ես չեմ ուզում, որ դա այդ ինքը բան է, որ դու սկսում ես դրանով ապրել, ինքը քեզ ուղղակի այդ վրեժխնդրության բանը մոլուցք է դառնում, քեզ ուտում է, ուղղակի ներսից է դա քեզ քայքայում։